քննարկում էինք ունենում, ինքը բովանդակային քննարկում էր, որից ինքը անցում կատարեց այլ թեմայի, եւ ես նրան հորդորեցի պարզապես վերադառնալ բովանդակային քննարկումից, ինչը ինչից էլ նաեւ ցտակեց փոքրիկ վիճաբանություն, ոչինչ ավելացել ու հարգանք չկա ասինքն։ Ոչ, պարոն Համազազ Դանելյանի հետ էր։ Եվ ինչ էին ասում։ Որովհետև մենք բովանդակային քննարկում էինք անում, ինքը փորձեց ինձ դաստիարակչական խրատներ տալ։ Ես խնդրում էի նրան վերադառնալ այդ քննարկմանը։ Գիտեք, կան հարաբերություններ միջանձնային, որոնք հարային նշանակություն եւ արժեք չեն ունենա։ Ես դրանց մասին չեմ պարզաբանի եւ բացահայտի, որովհետեւ դրանք ի վերջո կարող են հարթվել եւ անցնել, բայց պարզապես ուզում եմ իմ գործընկերներին կոչ արնել։ Բարեկրթության խրատներ, դաստիարակչական խրատներ տալուց առաջ պետք է հիշել սեփական գործողությունները եւ սեփական ասելիքը։ Եթե դու չես հետեւում այդ կանոններին, ես չեմ կարող որևէ մեկին խորհուրդ տալ անել մի բան, եթե ես այդ խորհրդին չեմ հետեւում։ Սա է սկզբունքը։